Քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն Կողմի 94-0 ձեռնպազրով որոշումն ընդունվել է։ Հարգելի գործընկերներ, այս օրենքի նախագծի երկրորդ ընթերցման քննարկումը ըստ էության մենք կարողանանք կազմակերպել վաղը հայտարարությունների ժամից անմիջապես հետո։ Մենք վաղ առավոտյան 10:00-ին սկսում ենք մեր հերթական նիստը։ Այսօր տեղեկացնեմ, որ պետք է ինչպես միշտ հերթական նիստերից առաջ նախորդող երկու շաբթի օրը մենք ունենում ենք ազգային ժողովի խորհրդի նիստ, այսօր տեխնիկական պատճառներով առայժմ այդ խորհրդի նիստը չի կայացել եւ հետաձգվել է, ինչպես աշխատակարգը սահմանում է, եւ մենք խորհրդի անդամ ազգային ժողովի պատգամավորներին առաջարկում եմ անց 50, հա, լինել թիվ 334 սրահում, այնտեղ մենք կսկսենք մեր հետաձգված խորհրդի նիստը, որից հետո արդեն բոլորը կարող են վերադառնալ իրենց նախապես պայմանավորված պլաններին առայժմ ցտեսություն։